Ճիշտն ասած, ես ամբողջովին ուրիշ ելույթ էի նախապատրաստել, քանի որ պարոն Կոնջորյանը տեղում չի, ստիպված ես մի քիչ ելույթիս տեսքը փոխեմ եւ խոսեմ Հայփոստից, լրացնեմ իմ ընկեր, գործընկեր Լիանային։ Ես այս պահին ուզում եմ խոսել ոչ թե որպես պատգամավոր, այլ մի պատմություն պատմել միջին վիճակագրական քաղաքացի Հարություն Մնացականյանից, ով արտահանումներ էր կատարում Եվրոպա եւ որոշեց մի անգամ իր փաստաթղթերը հանձնի Հայփոստին, որպեսզի առաքանին հասցվի Եվրոպայի իմ հաճախորդին։ Հետաքրքիր պատմություն է, բայց պիտի պատմեմ, որ հետո հասկանանք ինչու է վնասով աշխատում Հայփոստը։ Ուրեմն հրապարակում, ոչ թե մարզերում կամ որևէ այլ տեղ, մտա Հայփոստ, փաստաթղթերս ձեռքս, մի 45-50 րոպե սպասեցի հերթի։ Հերթը հասավ ինձ, տվեցի, եւ աշխատող սպասարկող աղջնակը ինձ տվեց մի հատ թուղթ, սենց ծրար։ Այդ ծրարը, անկեղծ եմ ասում, պարոն Միքայելյան, դուք հին մարդ եք, կհիշեք, որ սովետական ժամանակաշրջանում մթերային խանութում, որ գնում էին կարագ կամ դոկտորսկի երշիկ առնելու, այդ թղթով էին փաթաթում, 300 գրամ թուղթ է լինում, 700 գրամ երշիկ։ Ու ինձ տվեց այդ թուղթը, այդ ծրարը, դրեցի, վերցրեց, դրեց կշեռքին, հաշվարկ արեց, գինը ասեց, վճարեցի կանխիկով, ոչ թե փոխանցումով, մոտ 25 թոշակառուի լառնակայի գումար, էժան չէր FedEx-ից, եւ դրանից հետո հետ վերադարձրեց թուղթ, ասում՝ հազար ներողություն ունես, ի՞նչ պիտի անեմ։ Ասում է՝ պիտի ձեռագիր գրեք, ասում եմ, իմ ձեռագիրը շատ գեշ է, որ ես գրեմ Իտալիա, կարող է Իռլանդիա գնա։ Մի խոսքով, երկար բանակցություններից հետո չկարողացա համոզել եւ գրեցի տպատառի նման, սենց դանդաղ գրեցի, տվեցի եւ առաքանին գնաց։ Անցավ 13 օր։ Հաճախորդից գնում եմ, պատասխան կա թղթերից, ասում է՝ ոչ։ Անցավ եւս 3 օր։ Ես ստիպված մտա կայք։ Եթե մտնեք Հայփոստի կայք հիմա, ես երեկ էլ փորձեցի, գրում է 404 error։ Ստիպված, հա, error։ Ես ֆրանսերեն եմ դպրոցում անցել, կարող եմ է ասել։ Էական չի դա։ Նորից հետ եմ վերադարձել Հայփոստ։ Նորից կանգնել եմ 40 րոպե հերթ։ Նորից մոտեցել եմ այդ աշխատակցին։ Խնդրում եմ, ասում եմ, իմ փաստաթղթերը ո՞ւր են։ Ասում է, չգիտենք։ Անցավ եւս 20 օր, իմ բեռը արդեն հասնում է Եվրոպա, հասնում է իրա տեղ, կոնտեյներով 40 օր ճանապարհ է գնում։ Թղթերս չկա, գոյություն չունի։ Ես նորից օրը մեջ գնում եմ, որպեսզի կարողանամ մի ձև գոնե հետ վերադարձնեմ, եթե պահեստում է կորել իմ փաստաթղթերը, որպեսզի FedEx-ով ուղարկեմ, 2 օրում հասնի։ Ոչ մի պատասխան։ Ու այդ աղջիկը արդեն հենց ինձ տեսնում էր, արդեն փախնում էր։ Հենց մտնում էր, տեսնում էր, ինքը գործ էր անում, տեսնում էր հերթի մեջ կանգնած եմ, փախնում էր, որը արդեն աչքիս առաջ չհայտնվեր։ Եվ բեռս հասնում է Իտալիա, ստիպված ես կապ եմ հաստատում Իտալիայի մաքսայինի աշխատողի հետ, խնդրում եմ, մեյլով ուղարկում եմ փաստաթղթերը եւ կարողանում եմ իմ բեռը մաքսազերծել։ Եվ 45-50 օր հետո նոր իմ փաստաթղթերը հասնում է հասցեատիրոջը։ 11 ամիս առաջ։ 11 ամիս առաջ, ես ինչ ասում եմ, կարող եք ցանկացած մարդ գնալ Երևանի կենտրոնական փոստի մասնաշենք եւ այդ ընթացակարգով անցնել։ Այո, դրանից հետո որոշեցի պատգամավոր դառնալ։ Ու եթե այս ու պատկերացնում եք, Հայփոստը պատկանում է ԲՏԱ նախարարությանը, հələ ԲՏԱ նախարարությունը բացեք։ Բարձր տեխնոլոգիական, չէ, նախարարություն, չէ, օրինակ, այսպես ասած, բարձր տեխնոլոգիական նախարարությունը 20-րդ, 19-րդ դարի ընթացակարգով է շարժվում։ Տպագիր չեն տպում։ Ու իմ փաստաթղթերը կորավ, եւ այդ փաստաթղթերը եթե նորից հանեի, մի հատ պիտի դիմեի առևտրի արդյունաբերության պալատի Մարգարիտ Տյոտյային, որպեսզի կարողանար վերականգնել ծագման սերտիֆիկատը, դիմեի ֆիտոսանիտարական սերտիֆիկատ Բարխուդարյան Վարդանին, դիմեի իմ բրոկեր Մարտինին եւ գտնեի մաքսայինի աշխատող Մկրտչյան Նարեկին, որ հերթափոխում աշխատում, որ այդ invoice-ից վրա ամիս ամսաթիվը գրեր, որ ես կարողանայի փող ստանայի իմ իտալիացի կլիենտից։ Այս 19-րդ դարի մոտեցումով մենք ուզում ենք ինչ որ Հայփոստը շահույթով աշխատի։ Չի կարող աշխատել։ Եվ այդ որ խոսում եք անընդհատ 500 միլիոն վնաս է, հաջորդ տարի 1 միլիարդ վնասով է աշխատելու։ Եվ ցանկացած մասնավոր սեփականություն, երբ որ տրվում է պետությանը, ունենում է այս արդյունքը, չունենում առաջընթաց։ Եվ պետական կառավարողը չունենալով բիզնես մտածողություն, բերում է, հասցնում է այս վիճակին։ Նույնը կոնյակի գործարանի հետ կապված, երբ որ Ծառուկյանից վերցնում եք, կոնյակի գործարանը շատ ավելի լուրջ խնդիրներ ունի, որտեղ նա արտահանում է իրականացնում, սուրհանդակային ծառայություն չի իրականացնում, ու չկարողանալով կառավարել, մի ամբողջ արժեշղթա ոչնչանալու է, գյուղացիներից չեն կարողանալու խաղում մթերեն։ Այս տարի կարող է ինչ-որ մի ձև, ինչ-որ հնարավոր տարբերակով եւ բանակցությունների սխալ կառավարման արդյունքում ունենալու ենք շատ մեծ խնդիրներ։ Ես հիշում եմ 2021-22 թվականին, երբ որ Գորիսի երկու համայնքներում իմ ընկերներից փորձեցին խլել իրենց սեփականությունը, մի ընկերս ուղակի հանձնեց, այսօր կարող են գնաք, տեսնեք, խոտ հարկ է։ Իսկ այդ տղան տեղափոխվեց ուրիշ համայնք ու հսկայական դաշտեր ա դրել ու լուրջ բիզնես անում։ Ու այդ թվում քաղաքացիական պայմանագիրը երբեմն ուրախանում է իմ ընկերոջ ձեռքբերումներով։ Մյուս ընկերոջս հողը նույն վիճակին արժանացավ։ Ես ասում եմ, ես չեմ ասում մի արեք, ես ասում եմ հետևանքները ինչի է հանգելու։ Ու մասնավոր սեփականության խլումը բերելու է շատ վատ հետևանքների։ Շնորհակալություն, պարոն Կոնջորյան, երբ գա հաջորդ հարցս էլ պարոն Կոնջորյանի հետ ես կփորձեմ շարունակել։ Շնորհակալ եմ։